Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սիրո հասակի ավարտից հետո կվերադառնամ նախկին արտակնիս Եվա Բաղդասարյանի փոփոխությունը հանուն նոր նախագծի։ Դերասանուհի Եվա Բաղդասարյանը այժմ նկարահանվում է Սիրո հասակ հումորային նախագծում։ Թերթեմ Լայֆի հետ զրույցում նա պատմել է նախագծում իր կերպարի, հետագա ծրագրերի արտաքին փոփոխությունների և անձնական կյանքի մասին։ Երկար ժամանակ բացասական կերպարներ մարմնավորելուց հետո սա իմ առաջին դրական կերպարն է, ասաց դերասանուհին և հավելեց, որ առաջին անգամ է նկարահանվում հումորային նախագծում։ Մարմնավորումը մի քիչ դեպիլիկ, միամիտ և բարի աղջնակի կերպար։ Կերպարայինքիցս հիմնականում Գարիկ Սեփխանյանի հետ է, որի հետ ունենք սիրային գիծ և հետարքիր զարգացումներ։ Խոսելով մարմնավորած կերպարների մասին, դերասանուհի շեշտեց, հեռուստադիտողը չի կարողանում տարանջատել մարմնավորած կերպարներին իրական Եվայից։ Բացասական կերպարներից առարկը միշտ վերագրվել է նաև ինձ, բայց սիտքոմի առաջին սերիալից հետո բավականին դրական արձագանքներ եմ ստացել, ինչը չի կարող չուրախացնել և չոգևորել ինձ, ասաց նա։ Նա նշեց, որ հումորային կերպար մարմնավորելը իրեն դուր է եկել։ Ընթացքը և միջավայրը տարբերվում են դրամատիկ սյուժեով սերիալներից, այլևս ցանկություն չունեմ դրամատիկ կերպարներ մարմնավորել։ Շատ ավելի հեշտ և թեթև ընթացք է հումորային նախագծում նկարահանվելը, թեթև կերպարներ մարմնավորելը, ասաց նա և հավելեց, որ այսուհետ հեռուստադիտողը հաճախ է իրեն տեսնելու հումորային նախագծերում։ Դրամատիկ նախագծերը ավելի երկարաժամկետ են, ամեն օր դրամայի մեջ ապրելը այն չէ, հեռուստադիտողը ինձ այլևս չի տեսնի բացասական կերպարով։ Նոր կերպարի համար դերասանուհին արտաքին փոփոխություններ է արել, փոխելով մազերի երանգը։ Նա ընդգծեց, որ հանուն մասնագիտության միշտ պատրաստ է արտաքին փոփոխությունների, սանրվածքս փոխել եմ նկարահանումների համար, քանի որ նախորդ նախագծի դադարը բավականին կարճ էր, փոփոխության կարիք կար, մեկ ամիս անց, երբ ավարտվեն նկարահանումները, մազերս նորից սև եմ ներկելու, քանի որ այդ գույնով ինձ ավելի հարմարավետ եմ զգում, ասաց Եվան։ Խոսելով իր կերպարի մասին, նա ընդգծեց, որ 10 տարի դերասանական ոլորտում աշխատելուց հետո ավելի թեթև է վերաբերվում բացասական մեկնաբանությունների։ Ես փոքրուց էլ աչքի եմ ընկել իմ արտաքին տվյալներով, քննադատությունների և ատ մեկնաբանությունները կոկորդից են հասել, բայց ժամանակի ընթացքում սկսել եմ թեթև վերաբերվել, հասկանալով, որ նորմալ մարդիկ չեն ծախսի իրեն ժամանակը ինձ ատ մեկնաբանություններ թողնելու համար, ասաց նա։ Դերասանուհի շեշտեց, որ միշտ կողմ է եղել բնական գեղեցկությանը և վստահեցրեց, որ այժմ ինքն էլ բնական տեսքին է վերադարձել։ Հիմա ես լիովին բնական եմ, հեռացրել եմ դեմքիս բոլոր ֆիլերները։ Ես լիովին հեռացել եմ էսթետիկ միջամտություններից, քանի որ էկրանից շրթունքներս անճոռնի տեսք ունեն ու հասկացա, որ այդ միջամտությունները չեն, որ պետք է ինձ գեղեցկացնեն, ասաց նա։ Եվայի խոսքով մոտեցումները անձնական կյանքի նկատմամբ ևս փոխվել են։ Ժամանակին լիովին զբաղված է աշխատանքով և հիմա մտածում եմ, որ պետք է կարգավորեմ անձնական կյանքս։ Հիմա մտածում եմ, որ ժամանակս պետք է հատկացնեմ անձնական կյանքիս։ Այժմ միտքս և սիրտս զբաղված են, կարող եմ միայն դա ասել, բայց կարելի է արդեն մտածել ամուսնանալու մասին, ասաց նա չցանկանալով այլ մանրամասներ հայտնել։